ինչ տեսք ունենա համաձայնագիրը վերջում, դերևս ոչ մեկ չի կարող կանխատեսել, չնայած որ եւ ուրեմն Եվրամիության ընդհանուր արտաքին եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Մոգերինին եւ ուրեմն նախարար Ալբանյանը իրենց խոսքում նախանշեցին այն ոլորտները, որտեղ որ նախատեսվում է ուրեմն ամրագրել Հայաստան-Եվրամիություն համագործակցության խորությունը հետագա ուրեմն քայլերը, դրանք որոշակի ուրեմն մեզ տալիս են հնարավորություն խոսելու, որ մենք ունենանք ներկայումս գործող գործընկերության եւ համագործակցության համաձայնագրից իրապես տարբերվող նոր շրջանակային փաստաթուղթ։ Ակնհայտ է, որ 16-17 տարի առաջ մշակված եւ ստորագրված համաձայնագիրը արդեն իսկ հնացած է եւ պետք է փոխել, որը որ ներկայումս հանդիսանում է Հայաստան-Եվրամիություն համագործակցության իրավական հիմքը։ Եվ հենց այդ քայլին էր ուղված այս նախաձեռնությունը, որ վերջապես 2-3 տարի ընթացող ուրեմն այս անորոշության եւ Հայաստան-Եվրամիություն ճգնաժամային այս իրավիճակից փորձ արվեց եւ առաջին քայլն արվեց դուրս գալու համար։ Հնարավորությունները մեծապես կախված են մեզնից, թե մենք որքանով կարողանանք իրականացնել մեր իսկ կողմից մշակված եւ բանակցված ավարտին հասցված համաձայնագիր դրույթները, եւ դրանից հետո արդեն կախված կլինի, թե ինչպեսի հասարակություն, քաղաքական, տնտեսական, սոցիալական, իրավական համակարգ ունենանք մենք Հայաստանում։ Իրավիճակը էապես տարբերվում է 2013 թվականին այդ Եվրոասոցիացիան գործընթացից Հայաստանի հրաժարվելու եւ ներկայումս Եվրամիության հետ նոր համագործակցության ձևաչափ մշակելու շուրջ բանակցությունների առումով, որովհետեւ 2013 թվականին Հայաստանը նախատեսում էր ստորագրել համալիր համապարփակ փաստաթուղթ, որը կընդհատեր խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու ձևավորում, ինչը բնականաբար որոշակի խնդիրներ եւ այսպես ասած քաղաքական խանդ առաջացնի Ռուսաստանի մոտ։ Միջդեռ ներկայումս արդեն մենք ունենք որոշակի պարտավորություններ Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության արդյունքում, ինչը բնականաբար մենք չենք կարող հաշվի չառնել, եւ այդ պարտավորություններով Ռուսաստանը էապես բավարարված է, հասկանալով որ դրանից առավել խորության համագործակցություն Հայաստանը թեկուզ առավելագույն ցանկության պարագայում չի կարող իրականացնել։ Մյուս կողմից այստեղ ուրեմն շատ լավ գիտակցում են Ռուսաստանում, որ տնտեսության ոլորտում, առևտրի ոլորտում Հայաստան-Եվրամիություն համագործակցությունը գրեթե բացառված է, որովհետև Հայաստանի կողմից երրորդ երկրների հետ առևտրային որևէ պայմանագիր մշակելու իրավասություն Հայաստանը այլևս չունի, ինչը կընդհատի մաքսային տարիֆների կամ մաքսային ընդհացակարգերի փոփոխություն, գիտեք որ դա արդեն մենք փոխանցել ենք Եվրասիական միության ուրեմն վերպետական ոլորտ, նրանք են այլևս մեր փոխարեն եւ մեր հետ միասին մշակելու երրորդ երկրների հետ առևտրի ձևաչափերը, հետեւաբար այն ոլորտները, որոնք որ նշեցին երկու կողմերը, որևէ մեծ խնդիր եւ մտահոգություն չեն առաջացնի Ռուսաստանի համար։ Իսկ եթե մենք ցանկանում ենք ավելի խորությամբ ունեմ աշխատել Եվրոպական միության հետ, ապա այստեղ պետք է նաև ներգրավենք Եվրասիական տնտեսական միությանը ֆորմալ առումով, իսկ ոչ ֆորմալ Ռուսաստանին։ Նման փորձ եղավ Ուկրաինայի պարագայում, հիշում եք, երբ որ երակող բանակցություններ վարեցին, որպեսզի գտնեն ստեղծված իրավիճակի լուծումը։ Իհարկե, այդ իրավիճակը մենք չենք կարող համեմատել Հայաստանի հետ, որովհետև նույն ճգնաժամային վիճակում չեն գտնվում, որովհետև դուք երևի հիշում եք, Ուկրաինան ստորագրեց, վավերացրեց այդ ուրեմն համաձայնագիրը ասոցացման, միջդեռ մենք դա չարեցինք, մենք հրաժարվեցինք վերջի պահին, մենք ասել ենք Հայաստան-Եվրամիություն համագործակցության պատմական ամենաբարձր մակարդակին բանակցել, ավարտին էինք հասցրել Եվրոասոցիացիան համաձայնագիրը իր բոլոր բաղադրիչներով, արդեն իսկ պատրաստ ենք ստորագրելու, ուղղակի վերջի պահին որոշում կայացվեց, որ դա Հայաստանի համար այլևս արդիական չէ։ Եթե մենք լսենք խորհրդությամբ եւ լուծենք երկու կողմերի այդ հնչեցրած մտքերը, ապա Մոգերինին ավելի համեստ էր իր ակնկալիքներում եւ նաեւ նշեց համանապակ ոլորտներ, դա մասնավորապես էներգետիկա, տրանսպորտ եւ նշվեց շրջակա միջավայրի պաշտպանություն, միջդեռ նախարար Ալբանյանը նախանշեց ավելի լայն սպեկտր, որտեղ որ տեսնում է հնարավորություն Հայաստան-Եվրոպական միություն համագործակցությունը խորացնելու համար, որի մեջ ներառված են դատական համակարգի բարեփոխումներ, ներառված են կոռուպցիայի դեմ պայքարը, մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարական ինստիտուտների գործունեությունը,
գործունեությունը եւ այլն։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանը առավել պահանջկոտ է այս հարցում, իսկ Եվրոպական միությունը ցուցաբերում է առավել զուսպ քաղաքականություն, զուսպ դիրքորոշում, հաշվի առնելով այն դասերը, որ Եվրոմիությունը քաղեց Հայաստանի հետ հարաբերություններում։ Այսինքն պետք չէ դնել շատ բարձր նշաձող, իսկ այնուհետև հիասթափվել այդ նշաձողին չհասնելու արդյունքում։ Հետևաբար մենք պետք է ինքներս լինենք իրատեսական եւ հասկանանք, որ Հայաստան Եվրամիություն հարաբերությունները մեկնարկում են 2013 թվականից էապես տարբերվող աշխարհակաղակական եւ ռեգիոնալ քաղաքական իրավիճակում, ավելի շատ սրբած Ռուսաստան արևմուտք հարաբերությունները, մերձավոր արևելքում տիրող իրավիճակը, Թուրքիայի հետ կապված խնդիրները, որ առաջացան։ Հետևաբար քաղաքականությունը պետք է ադապտացվի ներկայ իրավիճակին եւ նաեւ բնականաբար պահանջները եւ սպասելիքները։ Եթե մենք հաշվենք առնում 91 թվականից մինչ օրս Հայաստանի Հանրապետության օրենսդրական բազայի ձևավորման ընթացքում եվրոպական ընտանիքին կողմից հռչակված բարձր արժեքների, ինստիտուտների եւ սկզբունքների ամրագրումը եւ Հայաստանի կողմից 22 տարի ընթացող եվրոպական ինտեգրման այդ առաջնահերթ քաղաքականությունը, ապա Հայաստանի օրենսդրությունը բոլոր փորձագիտական կառույցների կողմից տրված գնահատականներով բավականին լավն են։ Դա արդյունք է Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության արդյունավետության, որովհետև դրվեցին պայմաններ, պահանջներ եւ նաեւ դրանց դիմաց դրվեցին օժանդակություն Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի մենք կարողանանք մեր գործող օրենսդրությունը համապատասխանեցնել եւ բերել Եվրոպական միության համար ընդունելի չափանիշների։ Թե ներկայումս ուրեմն սպասվող օրենսդրական այդ լայնամասշտաբ փոփոխությունները, որ պետք է համապատասխանեցվեն գործող սահմանադրությանը, ինչպիսի պարադիգմայի մեջ կիրականացվեն եւ թե ինչպիսի սկզբունքներ կամրագրվեն, արժեքներ, սկզբունքներ, մոտեցումներ, մեթոդներ, գաղափարներ, դա ժամանակը ցույց կտա, բայց հաշվի առնելով այն փաստը, որ մայր օրենքի փոփոխության, որ ընդունվեց ժողովրդի կողմից քաղաքացիությունով, ուրեմն տրվել ուներ Վենետիկի հանձնաժողովի դրական եզրակացությունը, առայն որ այն համապատասխանում է ժողովրդավարության, իրավունքի գերակայության եւ մարդու իրավունքների պաշտպանության բարձր պահանջներին ու նպատակներին, ապա պետք է ենթադրել, այսինքն կարելի է հույս ստացել, որ փոփոխվող օրենսդրությունը նույնպես չեն հակասի այդ ունեմ հրճակված բարձր արժեքներին եւ սկզբունքներին։ Այսինքն չի կարող օրենքը հակասել սահմանադրությանը, հետեւաբար գործող մշակվելի օրենսդրական պատետները, իմ կարծիքով Եվրոպական միությունը նույնպես մեզ հետ միասին կաշխատի, կօժանդակի մեզ, որպեսզի մենք ունենանք բարձր որակի օրենսդրություն։ Այլ հարց է, թե այդ օրենսդրությունը մենք ինչ մակարդակով եւ ինչ էֆեկտիվությամբ կիրացնենք։ 13 թվականին մենք մեր ամբիցիաները գնում ենք բավականին ավելի հեռուն, այսինքն նույնիսկ որոշակի փուլում մենք կարող ենք մտածել եւ անդամակցության մասին։ Մինչդեռ մենք հիմա ընդամենը խոսում ենք շրջանակային համաձայնագրի մասին, որը պետք է փոխարինի հնացած գործընկերության եւ համագործակցության համաձայնագիրը։ Սրանք տարբեր բաներ են ստեղծան եւ ինչ որ մի բայ պետք էր Հայաստանը եւ Եվրամիությունը միասին խոսեն, որովհետեւ Հայաստանը պահպանել է ինքնիշխանության որոշակի ռեսուրս եւ կարող է իրացնել իր այդ ինքնիշխանությունը արտաքին շփումներում, ինչեւ ներկայումս փորձի արվում նմի Եվրոպական միության հետ, իսկ դուք երևի գիտեք, որ Եվրոպական միությունը մեր արտաքին առևտրի հաշվեկշռում զբաղեցնում է առաջին տեղը, Եվրամիության երկրները, եւ Ռուսաստանը երկրորդ, թե երրորդ տեղում է գտնվում, ինչ նշանակում է, որ մենք ուղղակիորեն ստիպված ենք, հարկադրված ենք եւ պարտադրված ենք աշխատելու Եվրոպական միության հետ։ Այս 99 թվականի գործողության մեջ դրված գործընկերության եւ համագործակցության համաձայնագիրը պետք է փոխվեր, դա ակնհայտ էր։ Եվ այն փաստը, որ նշեց Մոգերինին իր ելույթում, որ բանակցող կողմերը, թիմերը անձնապես իրար ճանաչում են, դակնարկ էր այն, որ մենք արդեն իսկ ունենք որոշակի հիմք բանակցությունները վարելու, եւ այն հույսը, որ նա հայտնեց կապված ժամկետների հետ, որ այն չի ուշանա եւ մենք ավելի արագ կարողանանք ավարտել բանակցությունները, խոսում է այն մասին, որ որպես բազային հիմք օգտագործվելու է
արդեն բանակցված եւ ավարտին հասցված Հայաստանի Եվրոպական ասոցիացիան համաձայնագիրը։ Այնտեղից ուղղակի տեխնիկապես դուրս կբերվեն այն բոլոր կետերը, որոնք որ հակասում են Հայաստանի Եվրասիական միության անդամակցության հետ կապված տանձնած պարտավորություններին, հետեւաբար կմնա միայն այն մասը, որը մենք արդեն բանակցել ենք եւ որը կարելի է կիրառության մեջ տնել։ Դրան բավական է սահմանափակ են, այսինքն այդ ամբիցիոզ նպատակը, որ մենք ունենք 13-ին, նականաբար մինիմալ պահանջներով, դա հաճախ որակվում է որպես ասոցացում մինուս, սենց ասենք, ես ուշին մինուս անգլերեն ու թարգմանվում, ուրեմն կլինի այդպես, թե ոչ, նույնիսկ կողմերը իրենք չցանկացան առաջ ընկնել և նշել կոնկրետ անվանում, թե ինչ անվանում կունենա այդ համաձայնագիրը, դա կերևա արդյունքում, թե բանակցությունների արդյունքում մենք ինչ տեքստ կունենանք վերջնական համաձայնեցված։ Եվրամիության կողմից ցուցաբերվող այդ չափավոր զգուշությունը, որ տեսանելի է եւ որը կարելի է հետևել Մոգերինիի խոսքում, կապված է առավել իրատեսական քաղաքականություն վարելու Եվրոպական միության ցանկությամբ եւ ուրեմն դիրքորոշումով, որովհետեւ այն իրավիճակը, որում սկսվում են Հայաստան-Եվրոպական միություն բանակցությունները, բավականին զգուշավորություն է պահանջում, քանի որ օրեցօր փոխվում է աշխարհը մեր շուրջը և մենք չգիտենք, թե բանակցությունների ավարտին ինչպիսի աշխարհակաղակական իրավիճակում կլինի Հայաստանը աշխարհը։ Հետևաբար զգուշավորությունը, չափավոր զգուշավորությունը, այս բարակայում չի խանգարի ընդհակառակը, ես նույնիսկ ավելի հակված կլինեի, որ մենք բոլորը զգուշավոր լինեինք մեր սպասալիքներում, որովհետև իրավիճակը բավականին անորոշ է և փոփոխվող այս գեոքաղաքական իրավիճակում, այս ռազմականացված, միլիտարիզացված ռեգիոնում ուղղակի վտանգավոր է երկարաժամկետ հաշվարկներ անել, ուղղակի կարող են չիրականանալ։